երկար տարիների երազանքը արդեն իրականություն է։ Էրլեան Անուլ հայկական արտադրության և ամբողջովին օրգանական մեղրից ու մեղրամոմից ստեղծված կոսմետիկայի բրենդը արդեն հասանելի է շուկայում։ Փոքրիկ երգչուհին Անուլը համագործակցելով Էրլեա հայկական կոսմետիկա բրենդի հետ ստեղծեց իր երազանքների կոսմետիկայի բրենդը՝ անվանելով այն Նանուլ։ Սկսվեց այսպես, ուրեմն և Էրլեան, և մենք ցանկանում էինք ունենանք, Նանուլ ուզում էր ունենալ գլոս, և քանի որ ես գիտեի, որ Հայաստանում կա այնպիսի մի խնամքի միջոց, այնպիսի մի բրենդ, որտեղ որ ես կարող եմ վստահ համագործակցություն սկսել, միանշանակ առաջին հերթին դիմել եմ հենց Ռիմային ու Էլենին, որովհետև գիտեմ, որ մեր հայկականն է և ամենամաքուր և ամենալավ պրոդուկտներից մեկն է։ Էրլեա հիմնադիրները Էլեն և Ռիմա Թադեոսյաններն են։ Ինչպես համահիմնադիր Ռիմա Թադեոսյանը նշեց, համատեղ ստեղծել են մեկ պրոդուկտ՝ շուրթերի բալզամ, գլոս, որը նաև խոնավեցնում է, սնուցում ու դեմքին գեղեցիկ խնամք հաղորդում։ Այն պարունակում է իր մեջ վիտամին Է, շիկարակ, կոկոսի յուղ, որոնք հարուստ են իրենց օգտակարությամբ։ Էրլեան բավականին մեծ հաջողություն ունեցավ ու այս տարի մենք կարող ենք փաստել այդ հաջողությունը։ Մենք ստացանք FDA գրանցում և այժմ նաև Էրլեան վաճառվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բավականին մեծ հաջողություններ են գրանցել։ Փոքրիկ երգչուհին վստահությամբ համագործակցեց Էրլեայի հետ, քանի որ երկար ժամանակ էր օգտվում Էրլեա խնամքի միջոցներից։ Ես շատ շուտ ուզում էի ունենալ իմ կոսմետիկան, և որոշեցի, որ հենց Էրլեայի հետ պետք է համագործակցեմ, քանի որ Էրլեայից օգտվում եմ շատ երկար ժամանակ, ու իրենց պրոդուկտներից ուղղակի հիացած եմ, շատ-շատ լավն են ու ամենակարևորը, որ հենց հայկական արտադրանք են, ու որոշեցինք միասին ստեղծել մեր լիպ գլոսերը։ Միջոցառմանը Նանուլը հանդես եկավ նաև իր կատարումներով։ Միջոցառմանը ներկա էին հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից։ Շատ հաջողություն է, շատ հաջողություն է, որ ոնց որ լավ երգում ա, տենց էլ արտադրության մեջ լինի։ Լիքը պաչիկներ Նանուլին, իրականում, չգիտեմ, ես հիանում եմ, որ բալիկը կարա լինի այդքան ակտիվ, չգիտեմ, այդքան տաղանդավոր, ու մեկտեղ շատ, երբ որ ճանաչեցի, սենց մանկություն կա իրա մեջ, էդի շատ կարևոր է, որ մեկտեղ ինքը նաև շատ մանկական է, մանկական հոգով, լիքը հաջողություն պաչիկների։ Մենք քեզ շատ սիրում ենք, դու միշտ զարդարում ես մեզ, մեր տաղանդավոր, սիրում ենք քեզ։